Arsene ոչ մի բանի հետ կապ չունի։ Ես ձեզ ընդամենը հարց եմ տալիս։ Արսենը, գիտեր, որ դու կապ ունեք հորը սպանության հետ։ Մարի, դրա համար էր ես փախուստը։ Մարի, Սենչը կապ չունի։ Ինքը շատ լավ իմանալով, որ իրա հայրը կապ ունի իմ հոր սպանության մեջ, ինձ ստիպում էր, որ բոլորի վրա խաչ քաշեմ ու գնամ իր հետ։ Արսենը գիտեր։ Հա, գիտեր։ Սենչը նաև գիտեր, որ ես չեմ սպանել քո հորը։ Ինքը ամբողջ պատմությունը գիտի, Մարի, ու եթե դու ինձ լսես… Այ, Աստված իմ, ինչ հիմարն եմ ես… Լսի, Մարի ջան, լսի, ես հիմա կզանգեմ Սենչին ու կասեմ, որ ստեղ ես։ Չէ։ Կգա, կխոսենք, ինձ կլսես, իրան կլսես… Ու ձեզ ինչ է թվում, որ ես ձեզ կլսեմ ու կհավատամ։ Մարի ջան, Սենչը քեզ չի խաբել, ինքը ուզում էր քեզ հեռու տաներ, որ դու… Որ ես ինչ, որ ես ինչ, որ ես չիմանամ ճշմարտությունը… Չէ, որ դու ճշմարտությունը իմանալով չտարապես, հասկանում ես, ու ինքը դարել է ոչ թե նրա համար, որ վախենում էր, որ դու լսես իմ անունը, այլ նրա համար, որ քեզ չխաբեն, հասկացի, ես թելի կծիկը գնալով բացվում է ու շուտ թե ուշ մենք գալու ենք այն կետին, որտեղից ամեն ինչ սկսվել է։ Մարի ջան, ինձ լսի, ես չեմ հրաժարվում իմ մեղքի բաժնից, ես չեմ հրաժարվում պատասխանատվությունից, բայց ես չեմ սպանել քո հորը։ Մարի ջան, եթե ինձ լսես, ժամանակ դեռ կա, դու կհասցնես Արսենի հետևից ու ինքը քեզ ամեն ինչ կպատմի։ Արսենը իր ընտրությունն արդեն արել է, Արսենը ընտրել է սուտը։ Մարի… Արսենը ինձ տանում էր, որ ձեզ փրկի։ Ես չեմ մեղադրում Արսենին, դուք իրա հայրն եք, ինքը ձեզ սիրում է, ինքը ձեզ ներել է, բայց ինքը օգտագործել է իմ զգացմունքները ու երևի մտածում էր, որ ես էլ կներեմ ձեզ։ Փոխանցեք Արսենին, որ հեռու մնա ինձանից, որ մոռանա իմ մասին, որ գնա ոնց որ 5 տարի առաջ էր գնացել։ Գիտեք, ես այն ժամանակ սպասում էի իրան, մտածում էի, որ մենք սխալ ենք անում, որ մենք պիտի միասին լինենք, իսկ հիմա հասկանում եմ, որ ամենաճիշտ որոշումը այն է, որ մենք երբեք միասին չլինենք։ Մարի, իմ տղեն քեզ սիրում է։ Ես էլ ծնողներիս, հորս ամեն ինչից շատ, դուք ոնց եք նման բան թույլ տվել։ Իսկ եթե ես հիմա չիմանայի, անցներ որոշ ժամանակ մենք երեխաներ ունենայինք, դուք պատկերացնում եք այդ ժամանակին վիճակը, դուք հասկանում եք, որ ես այդ ժամանակ ձեզ բայեկամ էի դառնալու։ Այդ նույն բանը ինձ Արսենն էր ասել։ Շատ լավ է, վերևի գոնե մի քիչ մտածել այն մասին, բայց դուք համոզել եք, չէ, հակառակն եք համոզել, որ սա է ճիշտ է։ Մարի, Արսենին համոզել պետք չի, ինքը քեզ սիրում է, իսկ դու իրա, ու դուք մեղավոր չեք, ձեզանից ոչ ոք մեղավոր չի։ Մարի… Պապաս, ձեզ ինչ էր արել։ Ոչ մի բան, Մարի, տիկոն ոչ մի բան չէր արել, տիկոն մեղավոր չէր։ Բա ինչի՞ս է ծեղավ։ Այդ երկար պատմությունը… Բայց դուք չեք երգում, դուք չեք երգում, որ մեղավոր եք հորս մաման մեջ։ Մեղավոր եմ, բայց ես չեմ սպանել։ Ես ձեզ երբեք չեմ ներելու։ Արսենին կասեք, որ մոռանա իմ մասին ու հեռու մնա ինձանից։ Thank you.
Emily. Asta mă her vahăța. La vezi? Mă her inci pet ca vată zga, mena că vată zga luțen gali steh. Ete aș fi armen că vorgeam hingna arăvățen. Ha. Inci? Inci ai gălu? Mi tăsăc harnăs. Mahesh, tu ինձ երբ ես նորմալ տեսել, ես միշտ խառն եմ։ Հեռախոսի դետ ես խառը, ինչ-որ զանգեր ես անում, հետո անջատում, գրում ես հետո ջնջում։ Չես թվում է, որ քնած եմ չեմ տեսնում։ Մահեշ, քո համար նորություն է, որ ես ամենտեղ հեռախոսով եմ գնում ու միշտ իմ հետ հեռախոսես։ Ինչ։ Հեռախոսը Էմիլի, ուզում եմ տեսնում ես այդքան զանգում։ Ես արդեն մի տան մեջ հեռախոսով եք իրար հետ շփվում։ Մարին պետք է որ իրա սենյակում քնած լիներ այդ ժամին, չէ՞։ Մհեր, մի րոպե, խնդրում եմ, սպասի։ Միանգամից ասա, ի՞նչ գիտես։ Մարին հիմա արդեն երևի երկրում էլ չի։ Ինչ ես խոսում։ Հա, մհեր, պետք չի մամայդ ինչ-որ բան ասես։ Հա, Մարին էլ ասեղա կորել է, կգնանք, կգտնենք, կբերենք, կդնենք իրա տեղը, ոչ մեկ չի հասկանա դրա մասին։ Ինչ ես խոսում, Էմիլի, ուր ա Մարին։ Ո՞նց երկրում չի։ Արսենի հետ փախել ա։ Ես պատահական իմացա, մոտավորապես ժամը 2-ի կողմերը կլիներ, ինձ վատ էի զգում, ներքևիջա ու տեսա, որ ինքը ուզում ա դուրս գա։ Տենց եմ իմացել, բայց կարծում եմ պետք չի խառնվենք։ Մեծ մարդ ա, ինքը գիտի ինչ անում ու երևի հենց ճիշտ էլ անում ա։ Արսիմը հաստատ իրանց տուն են գնում։ Նա բայց չգիտեմ ուրիշ էլ ինչ անենք։ Բայց ուզում եմ հասկանամ, ինչի պիտի հետ գնացած լիներ տուն։ Չգիտեմ, բայց մենակ տուն կարանք գնանք, որ հասկանանք ուրա ու ինչ է եղել։ Պապ։ Ալո։ Սենց տուն արի։ Զանգում եմ Մարին։ Սենց չի պատասխանել, հիզուր մի զանգի։ Մի քիչ առաջ Մարին ստել է մեր տանը։ Այսինքն։ Սենց տուն արի ասում եմ։ Դա հեռախոսով քննարկելու բան չի, արի տուն։ Պապ, ինչ էր անում Մարին մեր տանը։ Սենց ինքը գիտի, որ ես իրա հոր մավան հետ կապում եմ։ Ամեն ինչ գիտի Սենց։ Բնականաբար ամբողջ պատմությունը չգիտի, իրան կիսատ են պատմել։ Էն պահից, որտեղ իմ անունն է շոշափվում, հասկանում ես։ Սենց, խնդրում եմ քեզ, հանկարծ հիմարություն չանես, լսում ես։ Հանկարծ չգնաս Մարին տուն, հիմար չունի քո գնալը, ինքը քեզ ոչ լսելու է, ոչ էլ հասկանալու, լսում ես, հալո, Սենչ, հալո։ Thank you.
Ինչ ասել, պապ։ Սենչ, հալի նստի ու բարձր մի խոսա։ Մայրդ կարտնանա։ Պապ, ինչ էր ասում։ Դեմ որ գիտի հոր մասին։ Որտեղից։ Չի ասել, եսը չեմ հարցրել։ Բայց գիտի որ ես կապ ունեմ։ Պապ, տանից դուրս եկեք, ճանապարհի կեսն անցել էր, այդ ժամին ով պիտի ասեր։ Չգիտեմ, Սենչ, ոչ մի բան չգիտեմ։ Ես դրսում էի, անհանգիստ քայլում էի, քո հետ էի խոսում, հենց այդ պահին եկավ։ Ու միանգամից այդ հարցը տվեց։ Շատ վատ վիճակում էր, պարզ երևում էր, որ հենց նոր է իմացել։ Սենչ, չգնաս ու չզանգես, լավ, հիմա ճիշտ ժամանակը չի։ Եկել ասեց… Պապ, ես գիտեմ ինքը ինչ ասած կլինի։ Հա, ես վիլեմ։ Նենց հարա հանկարծ Մարիին տուն չգնա, լսում ես։ Լավ, հա։ Մի ռոպե, հետդ խոսալու բան ունեմ։ Ասաց, ուղակի է ուզում եմ, որ դու հիմա իմ կողքին լինես, շատ կարևոր է, որ հենց դու իմ կողքին լինես։ Էմիլին ինձ ամեն ինչ պատմել է։ Ես գիտեմ, որտեղից ես գալիս, դրա համար էլ հարցեր չկան։ Իտես, այդ վատը, որ մարդիկ մենակ իրենց սխալների վրա են սովորում, ուրիշների սխալների վրա չի լինում սովորել։ Վատա, բայց տենց է։ Ամեն մարդ առանձին ատոմ է այս մոլորակի վրա։ Ամեն մարդ իր աշխարհն ունի, իր պատկերացումները, կյանքի, ընդհանրապես ամեն ինչի մասին։ Ամեն մարդ իր ճիշտ ու սխալն ունի։ Կյանքը մաթեմատիկա չի, որ խնդրի նման լուծես հետո տետրը 10 ուրիշին, որ արտագրի։ Ես հիմա հանգիստ եմ, Մարի։ Հանգիստ եմ, որովհետև գիտեմ էլ հետ չես գնալու։ Դու քո կամքով ես հետ եկել։ Պշտը քեզ ստիպել են։ Դու հիմա գիտես ինչից պետք է հեռու մնաս։ Ես տեսնում եմ, որ գիտես։ Չգիտեմ ինչ ա եղել, չեմ էլ ուզում իմանամ։ Կարծում ես չէի կռահում, որ ինչ-որ բան է լինելու։ Ուղղակի
Թողեցի գնաս, որ տեսնես, որ ճանապարհը քեզ ուր է հասցնել. Ես չեմ գնացել. Ես հետ եմ եկել. Լինում են չէ պահել, որ ճանապարհի կեսից հետ ես նայում քո կյանքին, կողքից ես նայում. Նայում ես ու այդ ժամանակ տեսնում ես սխալներդ. Ու եթե մինչև այդ անգամ ժամանակ ես ունեցել մտածելու, միևնույն է, դու քո որոշումը ամենավերջին պահին ես կայացնում. Որովհետև կանգնում ես ճշտի ու սխալի սահմանին. Ու մենակ այդ ժամանակ ես հասկանում, որ երբ առաջ գնաս ինչա լինելու, ու եթե հետ պտտվես ու հետ գաս ինչա լինելու. Դու ճիշտ ես, ես էլ երբեք հետ չեմ գնալու, երբեք. Երբ հանգստանաս, երբ լավ զգաս քեզ, կպատմես ինչ է եղել։ Հիմա արի բարձրանանք, քեզ քնել է պետք։ Արս հիմա հանգստացին ու ինձ լսի։ Մի խոսա, բար մի ասա, ոչ մի բան մի ասա։ Ինչի ես եկել։ Եկել ես սուս մնա ուրեմն։ Չէ իչի, գնա տուն։ Չեմ իջնելու։ Կարեն իչի։ Արս ինչքան էլ գոռաս, մեկը մնալու եմ։ Արա կարա մարդ մենակ մնա։ Ես ծով համբերություն ունեմ, կսպասեմ։ Իչի։ Ունեմ ու շատ ինձ ես լսում, Արսեն, ոչ մի տեղ էլ չեն գնալու, ուզածդ ինչ է տղա, ինչ ես ուզում ապացուցես, ուզածդ ինչ է խոսա։ Ուրեմ ես սենց, հիմա դու գալիս ես նստում ես ստեղ, ես էլ նստում եմ ղեկին, ու ուր ուզում ես կեզ տանում եմ, եթե պետք է նույնիսկ մինչև առավոտ կքշեմ, բայց դու ղեկին չես նստելու։ Հարաբերությունների մասին գիտեմ, տեղյակ եմ, դու մի զարմացի։ Ամենավատը գիտես ինչն է, որ ես գիտակցում եմ, որ ձեզ շատ խանգարող բաներ կան։ Շատերը իրանց քայլերով ու երևի ես էլ եմ ձեզ խանգարում։ Դուք։ Արս,
Մի քանի բառով կասես ինչ ա եղել։ Ճիշտ է, մի քանի բան լսել եմ, բայց չեմ ուզում դրանով ինչ-որ ենթադրություն անեմ։ Ինչ ես լսել։ Լսել ես, որ հերս մի աղավոր է Մարիի հոր մահվան մեջ։ Ճիշտ է լսել ես։ Էլ ինչ ասեմ։ Ալո։ Ալո, ես եմ։ Քո ուզած ինֆորմացիան մոտ ես կա։ Ես գիտեի, որ կարող ես, բայց որ այսքան շուտ։ Այդ կնոջ անունը Մագդա է, երկար տարիներ Հայաստանում չի եղել, հիմա ստեղ է։ Հասցեն կա։ Կա, բայց եթե փնտրում ես, ու ինքը թաքնվում է, հանդիպել կուզենա թե չէ։ Ես ինչ-որ բան կմտածեմ։ Հա, տունը վաճառում ինքը, այդ պատրվակով կարաս հետը հանդիպես։ Շատ շնորհակալ եմ։ Հեռախոսի համար եմ ուղարկում, այդ հեռախոսի համարով տունը վաճառում է։ Գիտես թե ինչքան շատ ես օգնում։ Մամ, ես էլ մտածեցի քնած կլինես։ Չէ, մամ, քունս չի տանում։ Լավ չես։ Մամ, հիշում ես, որ քեզ նկարներ էին ուղարկում, նամակներ էին ուղարկում պապայի մահվան հետ կապված, դեռ ուղարկում են։ Ինչ ես հիմա դա հարցնում։ Ընդհանրապես ուզում եմ իմանալ։ Չեմ ուզում, որ այդ մասին մտածես։ Մամ, ես ուղղակի ուզում եմ իմանալ։ Չէ, Մարի, անհետացել այդ մարդը չի պատասխանում։ Մամ, իսկ եթե դու մի օր պարզ ես ով այդ մարդը, ինչ կանես։ Մարի, ես ամեն ինչ կտայ, որ դու չիմանայիր այս մասին։ Ես ուղղակի ուզում եմ իմանալ, եթե այդ մարդը քո դիմաց կանգնի, դու ինչ կանես։ Պարզը։ Եթե քեզ հիմա ասեմ, որ ոչինչ չեմ անի, չես հավատա, չէ։ Ես չեմ ուզում ստել։ Ես չգիտեմ, Մարի, չգիտեմ, կկարողանամ համարժեք պատասխան տալ, թե ոչ։ Բայց այդ մարդը մեր թշնամին է։ Այդ մարդը իմ ընտանիքի թշնամին է։ Ես քեզ մի անգամ արդեն խնդրել եմ, ու նորից եմ խնդրում, Մարի, մի խառնվի։ Վիլե, այս Սանչն ու Կարենը տանը չեն։ Շուտ են արտացել, գնացել են, հա, ոնց էր։ Հա։ Բայց ո՞ր են գնացել, քանի օր է տնից դուրս չեն գալիս։ Դե ուղղակի դուրս են եկել, չեմ հարցրել։ Ես կմոռանամ Արսենին, կհավաքեմ ուժերս, կգտնեմ այն ուժը, որ միշտ մտածել եմ չունեմ ու կմոռանամ։ Ես կդիմանամ դրան, որովհետև եթե մի բան շատ ես ուզում, կարողանում ես, բայց խնդրում եմ քեզ, թող մաման երբեք չի իմանա ով ա կանգնած հորս մահվան հետևում։
Ես կդիմանամ առանց Արսենի, բայց չեմ դիմանա պատերազմին, չեմ դիմանա ու չեմ ուզում։ Գիտեմ, կհասկանաս ասածս թե չէ, բայց հարցը ինչի, որ ինքը չի եկել հիմա։ Հարցը, որ ես իրան խաբել եմ։ Գիտես, քան անգամ եմ լսել ոնց է, որ մասին խոսում, ես իմացել եմ ճիշտ, ամեն ինչ եմ իմացել, բայց իրան չեմ ասել։ Մակարով ասես, լռել եմ, ուղղակի չեմ խաբել, բայց երբ որ ճիշտը գիտես, չես ասում, այդ արդեն սուտ է, ու ես իրան խաբել եմ։ Բայց չգիտեմ, հիմա իրան ինչ եմ ասել։ Ինձ թվում ա սենց ինձ ոչ ես եմ տեսել, ոչ էլ դու։ Ու ասում են իմ մարդու մասին կեսը սա, այն ինչ որ մեկը իմ կեսն է, ես այդ կյանքում չեմ հասկացել։ Բայց հիմա զգում եմ, Մարին ոնց որ իմ մի մասը լինի, որ ինքը չկա, ես էլ եմ կիսատ։ Ես կյանքում ոչ մեկի սենց չեմ սիրել, կյանքում ոչ մեկին սենց հարազատ չեմ զգացել։ Ես հիմա ոնց որ իրան նման կամ իրանից շատ զգամ, թե ոնց է ինքը տանջվում, ոնց է լացում, ինչ ազգում ինքը։ Հաճախ էլա, որ մեկից հավը զգաս նենց ոնց որ քոնը, բայց ավելի ուժեղ։ Լուրջը հավորա, իրոք զգում եմ ինքը ինչ ազգում, ու ես ոչ մի բան չեմ կարող անում։ Մտ չգիտեմ, իրան տենալու եմ կամ տենալու եմ ընդհանրապես, թե չէ ու ինչ եմ ասել։ Ես իր համար պատասխանատվություն եմ չէ վերցրել։ Ես եմ իր համար պատասխանատու, ասել եմ իմ հետ արի, ինքը համաձայնվել է, նշանակում է ես իր համար պատասխանատու եմ ու ես իրան ցավացնում եմ։ Ես իրան պիտի երջանկացնեի, ոչ թե ցավ պատճառեի, իսկ ինքը հիմա ինձ ատում է, ոչ չգիտեմ ինչ անեմ։ Չգիտեմ, գնամ, գնամ փախտեմ, ուղղակի հա ինչ անեմ։ Լուծում ուղղակի ես չեմ գտնում ես վիճակը։ Չեմ կարող ուղղակի թողնեմ գնամ, հասկանում ես։ Եթե ինքը ինձ ատում է, հարց չկա, ես ուզում եմ գնամ իրան տեսնեմ, ինքը թող ինձ ամեն ինչ ասի, թող կանգնի, ամեն ինչ դեմքիս ասի։ Մենակ իմանամ թեթևացել ա գնում։ Գնանել եմ համաձայն։ Արդեն 18 տարեկան չեմ, էլի։ Ու ոնց որ իրան եմ վերաբերվում, էր կյանքում ոչ մեկի չեմ վերաբերվում, նույն բանը հաստատ չեմ զգալ։ Ու իրարդ կլնենք թե չէ, ես վստահ եմ, որ կսիրեմ իրան մինչև կյանքիս վերջում։ Ուզում եմ հանդիպենք ու ինքը ինձ ասի են ինչ որ իրա ներսում կա։ Ուղղակի թեթևանա չգիտեմ, ինչ որ բան կփոխի թե չէ, բայց գոնե իր համար ուզում եմ ինքի իմ հետ խոսեմ։
Ավա։ Մար, ուր ես ասել։ Ման, գալիս եմ, ճանապարհին եմ, տաքսում եմ։ Մար, դե շուտ արի, որովհետև ես շատ ծոված եմ, քեզ եմ սպասում, չգիտեմ ինչ պատվիրեմ։ Ադե դու մի բան պատվիրի, միչև որ ես գամ, մեկա ամենահամաբանները միշտ դու ես պատվիրում։ Որովհետև պկլիկ եմ։ Մեկա տրամադրությունը չի փոխվում։ Ման, խոստանում եմ, կգամ ու ժպիտով կմտնեմ ներս։ Դե լավ, սպասում եմ։ Ման, ինչ? Անցյալ անգամ, որ ես եկա, դու չէիր տանը։ Հուսամ դու հասկանում ես, որ նման բան այլևս չի կարող լինել, չէ՞։ Մարի, լավ, կներես, գալիս եմ։ Սպասում եմ, Մարի։ Նոր եմ զգում, գիտես ոնց եմ քեզ կարոտել։ Որ ասում էիր վախենում եմ, պատմեմ սրանից էիր վախենում։ Բո։ Իսկ են մյուս ասացը ուժի մեջ, հա։ Գնամ։ Կներեք, ճիշտ եմ գնում։ Ես ուղղակի հասել նշել եմ, բայց Ալո։ Բարև ձեզ, մեքենա եք պատվիրել։ Հա, բայց ես նշված հասցեում արդեն 10 րոպե ձեզ եմ սպասում։ Մոտենալու եք։ Ներեք, մենք ուր ենք գնում։ Խնդրում եմ ձեզ, այստեղ միտեղ կանգնեցրեք մեքենան, հա, ի՞նչ ա կատարվում։ Ուշանում ա։ Կարեն։ Հա, ինչի զարմացար։ Բայց ես քեզ չէի սպասում։ Գիտեմ։ Բայց դեպքում ինչ ես եկել, ես Մարի հետ էի պայմանավորված։ Խնդրել էր, որ մենակ լինեմ։ Հիմա կգա կտեսնի, կմտածի, որ խաբել եմ։ Ման, գոնե դու մենակ ես, չէ՞։ Արսենը հաստատ հետդ չի, չէ՞։ Ես չեմ ուզում Մարին գա տեսնի ու նեղանա ինձանից։ Մանը Մարին չի գալու։ Ինչ ես խոսում, ուր ա Մարին։ Մանը անիմաստ ա, ասում եմ չի գալու։